պատճառը հայտներ։ Երբ մանգաթեն փուեր իրենց խորոչները սուրբ ոգուն են զիջում, կիսափլադակ վանքերը ըկելով։ Երբ վիթխարի աստղեր երկնային Երուսաղեմի գենած ձարերի են լրացում պարտիները, ուր գրունկներ են հանգչում մի քանի ժամ, կլուխները թաղած անութներում։ Անսանց ոտքերով ուզում եմ վազել անհուն մի թաշտում, խաչկայի թեգոր թող թիպչի ոտքիս, ընգներ եմ ուզում, հրվել արևից շիգացած խողերի մեջ։ Լքված գիսավոր մի եգեղեցու ճգնավորը լինեմ, քիշերները միայն թուրս կամ քաղտնակովի, հանցավորի նման ուրվագանի դեսքով։ Թող մի քանի ձավիկ իրենց շունչն ինձնից վերցնեն, և հողը թեթև կլինի բոլոր ոսկորներին, որոնք մի բահ պադահում են իմ շուրթերի տակ։ Ինձ իմ երկիրը դարեք, ազատ երկերը ուզում։